Ես պիտի փորձեմ անդրադառնալ այստեղ հնչեցած մտքերից մի քանիսին եւ ամփոփել իմ եւ գործընկերների մտքերը։ Նախ մարդկայնորեն լրիվ հասկանալի է Արարատ Միրզոյանի հոգեվիճակը, ինչ պիտի անի Արարատ Միրզոյանը, ով քանի տարի եք արդեն բանակցում, չգիտեմ, գնալով ստանում եք ավելի վատ փաստաթուղթ, չեք կարողանում պատասխանել տարական հարցի, ինչ է զիջում, ասում եք ընդունել է սահմանները, ասում եք ոնց է ընդունել, եթե ադրբեջանական զորքերի մեր տարածքում եք գտնվում, ասում եք դե հիմա։ Ինչ պիտի անի, պիտի մեղադրի դաշնակցությանը, հնարավոր ու անհնար բոլոր մեղքերում։ Բայց երկու ճշմարտություն կա, որից դրանից էլ չեք կարողանա խուսափել, ինչքան էլ ուզեք։ Դուք եւ Ադրբեջանը դաշնակցության մասին խոսում եք նույն տերմինաբանությամբ, նույն ռետորիկայով, նույն բառապաշարով ու նույն ատելությամբ։ Եզրակացությունները թողնում ենք մեզ լսողներին։ Եվ երկրորդ ճշմարտությունը, պատմությունը տալու է բոլորի գնահատականները, դաշնակցությանը արդեն տվել է։ Մտածեք ձեզ ինչ է տալու, եթե դեռ չի տվել։ Եվ երրորդ ճշմարտությունը ձեր եւ Դրոյի, ձեր եւ Ռուբեն Տեր-Մինասյանի, Նիկոլ Փաշինյանի եւ Սիմոն Վրացյանի միջև սարերի ու ձորերի տարբերություն կա։ Դրա համար ոչ տեղին, ավելին վիրավորական են այդ բոլոր համեմատականները։ Այո, այն ինչ կարող էր անել դրոն ու ինչը կասկած չէր հարուցում պետական դավաճանության, ձեր դեպքում այդ կանոնը չի գործում, որտեվ իր անցած հետագիծը եւ կյանքը այլ բանի մասին էր, ձերը լրիվ այլ բանի մասին։ Այո, ճիշտ եք ասում, որ դուք ամենաշատ խաղաղություն բառը օգտագործած ուժն եք եւ ամենաշատ պատերազմ ու զոհեր բերած ուժը։ Ու գիտեք ամենածիծաղելին էստեղ որն է, որ մեղադրում եք Այսինքն մի կողմում դուք եք, որ ամենաշատ պատերազմ, զոհեր, զիջումներ ա բերել, մյուս կողմում այն ուժերն են ու մարդիկ են, ովքեր ամեն գնով, այդ թվում նաև սեփական կյանքի առողջության գնով միշտ այդ ազատության համար կռվել են։ Այս մեղադրանքներն էլ ինչքան անկեղծ ու արդար, էլի թող հանրությունը դատի, բայց ես կարծում եմ, որ շատ կարևոր է այլընտրանքը ներկայացնել։ Որն է մեր այլընտրանքը։ Հայաստանում վեճ չկա մեծ հայքի կամ իրական Հայաստանի։ Այդ կեղծ վեճ է։ Հայաստանում կա վեճ Հայաստանը վիլայեթացման տանելու կամ այլ պետության կազմ տանելու, որը դուք եք տանում, եւ եղածը պահպանելու ու անժամանցելի իրավունքների համար դուր չփակելու։ Եղածը ամեն գնով պահպանելու, ամեն գնով եղածը ինչ որ կա պահպանելու ու անժամանցելի իրավունքների համար դուր չփակելու տեսակետի կրողը ու այլընտրանքը մենք ենք։ Դուք դրա փոխարեն առաջարկում եք հետեւյալը. Ճար չունենք, չենք տեսնում ոնց կարանք Արցախահայերի վերադարձ իրավունք ապահովենք, դե գերիների համար ինչ ասես անում ենք, ինչ անենք, պիտի զիջենք։ Ադրբեջանը ինչ ասում է, պիտի գնանք այդ բարդ ճանապարհով։ Եղբայր ճանապարհ տվեք նրան, ովքեր այլ ճար բացի զիջելուց տենում են, որտեղ մենք տեսել ենք այդ ձեր զիջելը, այսինքն եթե դուք բանակցելուց 7 տարի հետո գայեք ու ասեք սկսել ենք 5 հատ Ադրբեջանի պահանջից, SSS պահանջներից, զիջել ենք 3-ը հանել ենք SSS պահանջները, 2-ն է մնացել, այդ կարող է ճանապարհ լինել, բայց դուք ոչ միայն Հայաստանի պատմությունից, դուք համաշխարհային պատմությունից չեք կարա ցույց տալ դեպք, երբ որ ագրեսորին զիջելը բերել է ագրեսորի զսպման։ Դուք չեք կարա տենց դեպք ցույց տալ։ Եվրոպական երկրների ձեր համեմատությունները տեղին չեն, ես կարծում եմ, որ եվրոպայից պատմաբան դուք դա գիտեք, որովհետև այդ ձեր բերած երկրներից ոչ մեկ մյուսին չի ցեղասպանել։ Չի ցեղասպանել, չեք կարա տենց օրինակ բերեք։ Դուք չեք կարա մի երկիր բերեք, որը մեկը մյուսին ցեղասպանել է, ու հիմա այդ երկրները հարաբերություններ են կարգավորում առանց այդ հարցին անդրադառնալու։ Այդ օրինակն էլ դուք չեք կարող բերել։ Իսկ մենք մեր հանրությանը ինչ ենք ասում։ Ասում ենք ժողովուրդ ջան, ձեզ խաբում են։ Հիմնական հարցերը կնճռոտ որ կան այս երկու երկրների միջև, ոչ մի անդրադարձ չկա այդ թղթում։ Գերիների հարցը չկա, զորքերի դուրսբերման հարցը չկա, սահմանների հստակեցման հարցը չկա։ Ուղղակի կա խաղաղություն բառը, որը այո, արդեն ձեզ հայտարարել են, որ բերում են ձեր վրա թանկ գնով վաճառեն։ Այդ ենք ասում։ Ու ասում ենք, որ այդ ճանապարհով ուղղակի գնալ չենք կարա ինքնասպանություն, որտեղ մենք տեսել ենք մի անգամ դուք ո՞նց եք այս ժողովրդին համարձակվում խաբել, որ այս թուղթը ինչ որ բանակցել եք, դա կարա բերի խաղաղության կամ ավելի ամոթեցնել, որ մի անգամ Ադրբեջանի հետ ստորագրել եք թուղթ, ավելի հստակ պարտավորություններով, միջազգային ավելի մեծ երաշխիքներով ու Արցախում տեղի ունեցել ցեղասպանություն։ Բայց այս պատասխանը անգամ մենք ձեզ չենք տալի, ձեր ձեռք բերված, հա Ռուսաստանի, մենք ձերպես բան տենց կասկանդումներ չունենք պետություն տալու, այո, Ռուսաստանի միջնորդությունը չի աշխատել, այո, միջազգային դատարանի որոշումը չի աշխատել, մենք այդ պետության հետ գործ ունենք։ Ոնց է դուք այս ժողովրդին գալիս ասում եք Նիկոլ Փաշինյանի ստորագրած թուղթը բան կանի, կզսպի Ադրբեջանին։ Այդ երեսպաշտությունից ենք ապշած ու զարմացած։ Բայց մենք չենք բանանում, այս պատասխանը մենք ձեզ չենք տալիս։ Ձեզ արդեն Ադրբեջանի փոխարտգործ նախարարով պատասխանում են, որ այն ինչը դուք երեք իրենք հայտարարել եք, որ համաձայնեցված է ու մոտեցել եք
մոտեցել եք ստորագրմանը, որ ընդհանրապես չեք էլ մոտեցել ու երկու հստակ նախապայման են հիմա էլ ասում սահմանադրության փոփոխություն ու Մինսկի խմբի լուծարում։ Ու չէ ձեր մեր սիրտը կողանար, եթե դուք կարողանաք մեր շահերը մի քիչ պաշտպանել։ Մեր սիրտը կողանար անկախ նրանից, թե ով այդ պաշտոնը զբաղեցնում։ Հիմա մենք շատ լավ գիտենք ի տարբերություն ձեզ, այլ ձեր շահերի ու Թուրքիայի շահերի 100%-անոց համընկնում կա։ Հիմա այս մեղադրանքը մեկել, բա լուծեիք կարայք, այո նախքին որևէ իշխանության չի հաջողվել հակամարտությունը լուծել, բայց մի հատ էլ ձեռքբերում կա, ոչ ոք չի լուծել հօգուտ Ադրբեջանի։ Դուք եթե ձեռքբերում եք համարում հօգուտ Ադրբեջանի ու Թուրքիայի լուծելը շնորհավոր, բայց Մարիա Կարապետյան, Արարատ Միրզոյան ձեր ձեռքբերումները սպանում են այս ժողովրդին։